Ապրիլյան պատերազմի օրերին Արցախի կառավարությունը բացեց հատուկ հաշվի համար պաշտպանության ամրապնդման նպատակով նվիրատվություններ կատարել ցանկացողների համար։ Առ այսօր այդ հաշվի համարին փոխանցվել է ավելի քան 4 միլիարդ 660 միլիոն դրամ, ծախսվել է մոտ կեսը 2 միլիարդ 101 միլիոն դրամ, դրանից ԼՂ պաշտպանության նախարարությանը փոխանցվել է 597 միլիոն 826 հազար դրամ, 736 միլիոն 529 հազար դրամի ռազմական նշանակության տեխնիկա և սարքավորումներ են ձեռք բերվել, 356 միլիոն 452 հազար դրամ ինժեներական աշխատանքներին է ուղղվել, 198 միլիոն 859 հազար դրամ պաշտպանության բանակի կարիքների համար ենթակառուցվածքների, տրանսպորտի և կապի ծառայությունների և կապիտալ ծախսերի իրականացմանը։ Զորակոչված քաղաքացիներին և կամավորականներին դրամական աջակցության համար 532 միլիոն 372 հազար դրամ է ծախսվել։ Կառավարությունը խոստացել էր ծախսերը լինելու են թափանցիկ, արդյունքները տեսանելի, սակայն հաշվի առնելով, որ շատ դեպքերում կատարված աշխատանքը ռազմական գաղտնիքի տարրեր է պարունակում, դա ավանդական ձևով ներկայացնելը նպատակահարմար չէր։ Մենք չենք կարող հրապարակային ներկայացնել, որ ասենք առաջնագծում այս աշխատանքներն են կատարվել, թե ինժեներական, թե արդի տեխնոլոգիաների, սարքավորումների ձեռքբերում, տեղադրում և այլն։ Սակայն դա գործիչների որոշակի խմբի ներկայացնելը հնարավոր էր։ Առաջին խմբում ներառվեցին նրանք, ովքեր բավական հաճախ հենց իրենք են քննադատում իշխանություններին և ովքեր չարաշահումներ նկատելու դեպքում հաստատ չեն լռի։ Հիմնական ընտրությունը կատարվել էր, որ քաղաքական դաշտում և իշխանությունից ներկա լինեն և ընդդիմությունից, և բացի դրանից նաև հասարակական դաշտում, հատկապես տեղեկատվական դաշտում, տեղեկատվական անվտանգության և ռազմական թեմաներով հայտնի փորձագետներ ընդգրկված լինեն։ Արցախի ղեկավարության հետ հանդիպումներից հետո խումբը 2 օր շարունակ առաջնագծում է եղել տեսնելու և գնահատելու համար այն աշխատանքներն ու համալրումները, որ իրականացվել են վերջին ամիսներին։ Դրանք հարյուրավոր կիլոմետրերի հասնող նոր այլընտրանքային կապուղիներ են, մի քանի տասնյակ կիլոմետրերի հասնող նոր ճանապարհներ, ճանապարհների անվտանգությունն ապահովող պաշտպանիչ պատնեշներ, շարունակվում են առաջնագծի ջրամատակարարմանը և էլեկտրամատակարարման ուղղված աշխատանքները Արաքսից մինչև Թալիշ։ Բուն առաջնագծում նոր մակարդակի են հասցվել հսկման և դիտարկման հնարավորությունները թե ցերեկային և թե գիշերային պայմաններում։ Կարծես թե և տրամադրությունը և կատարված և կատարվող աշխատանքներից տեղյակ եմ, բայց այնինչ որ նաև մեր սեփական աչքով տեսանք, կարծես թե դա անփոխարինելի է։ Մի բան ակնհայտ է, որ 4-օրյա պատերազմից հետո հսկայածավալ աշխատանքի արդեն իսկ կատարվել և շարունակվում են այդ աշխատանքները, և բարեբախտաբար հիմքեր կան ասելու, որ Արցախի քաղաքական և ռազմական ղեկավարությունը որոշակի վերլուծություններ է արել քառորդյա պատերազմից հետո, և այդ վերլուծությունները կոնկրետ աշխատանք են դառնում։ Տեղեկատվական անվտանգության փորձագետ Սամվել Մարտիրոսյանը համոզված է, պարզապես պետք է երկուստեք և ողջախոհ ակտիվացնել կապերը բանակի և հասարակության միջև։ Նախարարությունը ինքը պետք է կրթված լինի, հասկանա ինչը կարելի է, ինչը չի կարելի, չափից շատ զգուշավոր լինելն էլ մի բան չի, որովհետև այդ դեպքում դու ինչ-որ թաքված վախկոտի դերում ես լինում, պետք է տեղեկատվությունն էլ շատ դեպքերում ագրեսիվ տարածել, որովհետև վերջ-վերջո դու խնդիր ունես երրորդ երկրներին ցույց տալու, թե ինչ է կատարվում, հա, այստեղ։ Այս ձևաչափով հանդիպումները և տեղեկատվության ներկայացումը նախաձեռնողները հաջողված են գնահատում, այցերը պարբերական բնույթի են լինելու թարմացվող կազմով։ Ամեն անգամ տարբեր գործիչներ կընդգրկենք, որպեսզի իրենք էլ տեսնեն և իրենք իրենց լսարանին, իրենց վստահող մարդկանց հրապարակային կերպով որոշակի ինֆորմացիա տրամադրեն։ Իհարկե չեն կարող իրենք փակագծերը ամբողջությամբ բացել, թե ինչ աշխատանքներ են կատարվել մանրամասնորեն, ասենք քանակ չեն նշելու, տեղանք չեն նշելու, բայց բավականին շատ տեղեկատվություն բաց է լինելու, որ կարող են ընդհանրական ներկայացնել, թե ինչ է կատարվել այստեղ։ Նորայր Հովսեփյան, Հայկ Բաբայան, օր